Varikin tampare, weiden Shanakume Varika. Ich gerät sie nicht so, wo war der Kühle Packet, heute der Letz, mit Bachkis, das Bivassin. Sanne Shanakume, wo Karasuna inne Osch. Ich gerät sie in heute der Rume, mit Bach, wo Martik Bachet so gut zu nennen, können nicht ins Ansehen, können nicht ins Gamkere, ihr weit bis Astazon Motena. Մենք իհարկե չենք կարող Բախքի մատուցած բոլոր օրհնությունները քննել, բայց եկեք մի քանի բան խոսենք այսօր։ Երբ որ Աստված ամեն բան ստեղծեց, Եդեմի պարտեզը տնկեց եւ տեսավ, որ սքանչելի է, պարտեզում հիշեք, երկու ծառ տնկեց պարտեզի կենտրոնում։ Այդ երկու ծառերից մեկը բարին ու չարը ճանաչելու ծառն էր, երկրորդը կենաց ծառը։ Եկեղեցին այս մեծ պահքի մեջ մեզ մի բան ասում։ Ասում է, սիրելիներ, այդ ոնց եղավ ձեր նախահայրը, չուզեց կյանքի ծառը ուտի։ Այս Պարսկահայոց մեջ մեծ մի գեղեցիկ սովորություն կար, մենք բավականին հաղորդություն ընդունեցինք, ուրբաթորն էլ են պատարականում, որտեղ ամբողջ պետության մեջ ազատ օր է, աշխատանքային օր չի, կիրակին աշխատանքային օրը կիրակել են պատարականում, որպեսզի հայ եկեղեցու զավակները, որ չեն աշխատում, մոտենան և հաղորդություն վերցնեն։ Միշտ հիշենք, այդ ոնց եղավ, որ կենաց ծառը չենք ուզում ուտենք։ Միշտ սա հիշեք, արտոնություններ, առավելություններ ուներ Ադամը և Եվան Եդեմի պարտեզում։ Այս արտոնություններից մեծագույնը Աստծո հետ ազատ զրուցելն էր։ Մենք կտեսնենք, որ Հիսուս Քրիստոսը, երբ որ եկավ, մեզ արտոնություն, իշխանություն, ողորմություն շնորեց Աստծո հետ դարձյալ մեր հաղորդակցությունը, կապը վերականգնելու համար։ Այս վերջի շաբաթները գնալուցս առաջ մենք շարունակ խոսում էինք հավատացյալների հետ իրենց կենսական կարևորություն ունեցող հարցերի մասին։ Մենք աղոտք ենք անում, աղոտքի պատասխանը չենք ստանում։ Երբեք բնավ չենք գնում Աստծոն ասենք, Աստված ջան, դու տիեզերքը ստեղծող Աստված ես, դու ինձ ստեղծեցիր, մորս որով այնիս ձևավորեցիր, հիմա քո արյունով գնել ես, փառք ես։ Այս հարց ունեմ ես, այս հարցիս պատասխանը տուր։ Կամ ասա հարցը հետո պիտի լուծեն, կամ ասա հարմար չի, մի բան ասա։ Մենք օդի մեջ ձան տվող պղնձի նման ենք, ծնցխաների նման, որ աղաղակում ենք, լսող չկա։ Տերը մեզ հավատքի կյանքի մեջ վերականգնելու շնորհ պարգևի։ Ես շատ եմ մտածել այդ բարին ու չարը ճանաչելու ծառի համար։ Ոմանք ասում են, եթե պիտի չուտեր, Աստված ինչի ա տնկել։ Մենք շատ հաճախ պարզ պատասխան ենք տալիս։ Սրիչը շատ լավ բան է սափրվելու համար։ Մեր երեխեն փոքր էր, այնքան լացես, թե ինձ սրիչ տվեք, տվեցինք, ասի թո ձեռը կտրի, էլ չուզի։ Կտրեց, այդ սրիչը էլի ձեռից բաց չէր թողնում, որտեվ սրիչը դրսից գեղեցիկ էր, պլպլան էր, փայլուն էր և աչքերին հաճելի էր, և այդ բանով ինքը էլի սկսեց վնասել, մենք ստիպված իրան պատժեցիք դրա համար, վերցրինք ձեռքից։ Ասածս ինչը, ինչու Աստված արգելված պտուղ դրեց, որպեսի Ադամ ու Եվան միշտ հիշեին, այս Եդեմի պարտեզի մեջ ինչ որ կա, Աստծո շնորի արտահայտությունն է, Աստծո շնորի առատությունը իրենց վրա, և միշտ Աստծոն փառք տային։ Նրանք մտածեցին, այս կյանքը նենց ա սարկած, որ ուր գնան դրախտ կլնի։ Բայց մի քիչ հետո է, որ վրընդվեցին, տեսան այդպես չի։ Աստված մեզ սիրում ա անպատմելի
անընդգրկուն, մտքի համար անհասանելի մի սիրով, եւ այս սիրով մեզ սրբում մաքրում արդարացնում Հիսուս Քրիստոսի արյունով, եւ մեզ դրել է այդ Եդեմի մեջ, Քրիստոսի մեջ, եւ ուզում է որպեսի մենք գնանք եւ պտուղ բերենք, եւ այդ պտուղը հավիտենական կյանքի համար մնա մեր սրտերի մեջ։ Եվ մենք շատ անգամ քայլում ենք անտրամաբանական ճանապարհներով, մենք քայլում ենք Աստծոն հակառակ ճանապարհներով, ուրեմն մենք պիտի այս մեծ պահքի խորհուրդը ձևակերպեք շատ հստակ եւ պարզ։ Աստված մեզ դրել է որպեսի գնանք եւ պտուղ տնենք, բերենք, եւ մեր պտուղը մնա, եւ մենք մի կողմ թողնենք խավարի անպտուղ գործերը, եւ մեր վրա հագնենք Տեր Հիսուս Քրիստոսը։ Դուք պատկերացնում եք, ես պատմեմ ձեզ մեղքի այդ թույնը, չարը գալի ասում անշուշտ չպիտի մեռնեք, դուք աստվածների նման պիտի լինեք, այս մարդիկ չեն գնում աստված ձրի իրանց կող գնա, աստված միշտ ներկա է Եդեմի պարտեզում, Եդեմի պարտեզը շատ տարբեր էր աշխարի մնացած բաներից աստծո սուրբ ներկայությամբ, չեն գնում ասում լավ ես մեռնել ինչ ա, լավ ես պտուղ տալ է ինչ ա, լավ ինձ բացատրի Տեր Աստված, ես ինչ ա աստվածների նման լինելը։ Բայց ես ձեզ ուզում եմ հիշեցնեմ, թե ով էր Ադամը, հանճար ու տաղանդ, ամբողջ հայ ժողովուրդը մոտ 7-8 միլիոն, մենք այս հայ ժողովուրդը չի կարող մի հատ հեռուստացույց բառը կրճատ անուն հնարի, բայց Ադամը հենց տեսավ իր առջև կանգնած անասուններին, կենդանիներին, բոլորին անուն դրեց, և ինչ անուն որ դրեց, դա մնաց նրա վրա, իսկան տաղանդ ու հանճար ուներ, և չկարողացավ ճիշտ հարց ձևակերպել և գնալ ու Աստծուն դիմել։ Հաջորդը, Աստված Ադամին պաշտոն էր տվել, այս պաշտոնը բոլոր անասունների ղեկավար լինելն էր, իշխելն էր, և այդ անասուններից մեկը գալիս է, ոց է, ինչ է, ասում է, գիտես, սրան խորհուրդ է տալի, իսկ մարդը չի գնում Աստծուն ասի, իսկ չհասկացա, իսկ ղեկավար ես նշանակե, այդ իմ ղեկավարության տակ եղողները վեր են կենում և ինձ բաներ են սովորեցնում, ճիշտ է, սխալն է, հետո է, ճիշտ նույնը մենք ենք, Աստված մեզ իշխանություն է տվել մեր սրտի վրա, որտեղ Քրիստոսի սուրբ ներկայությունը, որը մենք կարող ենք Եդեմ դարձնել, եթե հավատանք, վստահենք, գործադրենք Աստծո պատվիրանները։ Ինչ պիտի աներ այդ մի պատվիրան պահելը, միշտ պիտի սրանց հիշեցներ, որ իրենք արարված էակներ են, իրենք ստեղծվածներ են, և պիտի Աստծոն մոտենան ահով ու երկյուղով։ Նայեք, տեսեք, ես պատարակի այս օրինակով պատմեմ, շատ խորհուրդներ կա, ուզում եմ կարճ ասեմ, որ մի քիչ ընկալելի լինի։ Ուրեմն մենք մտնում ենք պատարակի, մեղքեր են գործես, ենք արեն, ենք արեն, սա հասկանում եմ, հիմա ծունկի ենք գալի, մեղա ենք գալի, հա, սրբվում ենք, մաքրվում ենք, եկեղեցին էլ մեզ ասում է եկեք կերեք, չէ, այդ հացն ու գինին, որ Հիսուսի մարմինն ու արյունն է, ես քանը հասկացա, բայց եկեղեցին չէ ասում, հա, վստահ եկեք, գորալով, ճովալով սաղի վրա, ահով ու երկյուղով մոտեցեք, հիշում եք, ահով կացուկ, երկյուղի կացուկ և աղոթեց հարուկ, հա, հիշում եք, այսինքը այդ բաները Աստված մեզ իշխանություն է տվել Հիսուսը ուտելու, բայց մեզ չի լկտիացրե ու խաղպացրե, այս քրիստոնեական 21-րդ տարի հիվանդություններից, քրիստոնեական վարդապետական հիվանդություններից մեկը այն է, որ դու մի խնդրի Աստծուց, դու վերցրու խոստումները, պահանջի, հլը Աստծո կոկորդն էլ բռնի, որ այդ գործը անի, ասի շատ վտանգավոր ճանապարհներ են սիրելիներ, մենք միշտ պիտի խոնարհված երկյուղի և հավատով Աստծուն մոտենանք, և ամեն մի հարցի մեջ խնդրենք ու ասենք, ո՞րն է քո կամքը,
Էստեղ դες որ գնացել ենք այդ երկրում մարդիկ հարցնում են ինչի է լավ մարդիկ հիվանդ լինում երկար հիվանդ կարող է այդ մարդը հիվանդ չլներ մի ախմախ ձեռնար կաներ եւ ինքը կործանվեր կարող է աստված չի ուզում կործանվի ուզում է դրան ժամանակ տա որպեսի ապաշխարի ժամանակ տա որպեսի նրա միջոցով իր ընտանիքը իր ժողովուրդը իր ազգը օրհնի շատ կարեւոր բաներ կան որ մենք պետք է աղոթքով կարչենք Աստծուն, իմանանք այդ ճշմարտությունը, իմանալուց հետո չկատաղենք, խոնարհվենք նրա առաջ եւ կարողանանք քայլ առ քայլ Աստծո թակավորությունը մեր սրտի մեջ տարածվելու համար ժամանակ խնդրենք։ Այսօր մեր եկեղեցու կանոնը ծոմի մասին սա է, որ ամեն քրիստոնյա կարող է ինչ-որ բան ընտրել, ուտելու, չուտելու, Եվ դրանով շարժվել մի նպատակ ունի այդ պահքը, որպեսի մենք զգաստանանք։ Սրտիս մեջ բարդ հարց կար, եւ այս բարդ հարցը ես որոշեցի օրը 3 անգամ ամենաքիչ աղոթեմ, ինչը լինի թողնեմ գնամ աղոթեմ, հետո որոշեցի նաեւ Աստծո հետ ուխտի նման, եթե հանկարծ Օրվա մեջ հիշեմ, էլի աղոթեմ, բայց պաշտոնական աղոթ, ոչ թե մտքիս մեջ, սրտի մեջ, աման լվալուց կամ չգիտեմ, գործերս անելու ժամանակ, եւ ես տեսա, որ ես աղոթքիս կյանքի մեջ ընկել էի։ Բայց երբ որ դու պահեցողությամբ մի բան ես անում, դու զգաստանում ես։ Ինչու ուտելու էր պահքը, այսինքն պահեցողությունը ուտելու հետ կապված էր։ Որտեղ մարդը Աստծուց ստացած զորավոր հոգի ուներ։ Մարդը միտք ուներ, որ աշխարհը չունի։ Առաքյալը միտեղ ասում է, անասունների բնությունը նվաճվում է մարդու կողմից։ Ինչի համար, որտեղ հանճարեղ միտք ու հոգի ունեն։ Էլեմ ասեց, առյուծի նման ամեհի էակին վարժեցնում են, ասում է, բերանդ բաց ես գլուխս մտցնեմ, հանկարծ ինձ չկծես, ու չի կծում։ Դե դա քրքիր բան է։ Մարդը կարողանում է նվաճել բոլոր անասուններին։ Բայց Հակոբոսն ասում է, լեզուն ի՞նչ է, բլբլիկը չես կարող նվաճես։ Եվ այդ բլբլիկը քո այդ լեզուն բռնկվում է քո սրտից, ներսից։ Եվ ամբողջ քո մարմինը դժոխք կատանում։ Մարդը 3 հիմնական մասից է բաղկացած՝ հոգին, միտքը եւ մարմինը։ Ամենատկար բանը մարմինն է։ Եթե չուտի, չի կարա հարատևի։ Եվ չարը հենց դրանից առիթ ելնելով համոզեց, խապեց, մոլորեցրեց եւ մարդը մեղքի առաջնորդեց։ Ճիշտ էսօր նույն վիճակն է, սիրելիներ։ Եկեղեցին մեզ առաջարկում է պահքը, որպեսզի մենք կարողանանք պահեցողության միջոցով մեր անձը զսպել, մեր անձը քննել, արդյոք հավատքի մեջ ենք, թե ոչ։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ Եդեմի պարտեզը Եդեմ էր, ոչ թե իր գեղեցիկ ծառերով, իրոք սքանչելի պտուղներ կային։ Իրոք անպատմելի պտուղներ կային Եդեմի պարտեզում։ Եդեմի պարտեզի ամբողջ հարստությունը Աստծո սուրբ ներկայությունն էր։ Մեր եկեղեցին մի գեղեցիկ ավանդույթ ունի, երբ որ Ադամն ու Աստված իրար հետ զրուցի են նստած լինում, հրեշտակները գալիս են, ես Ադամին երկրպագում եւ ասում՝ «Օրհնի Տեր»։ Ասում է՝ «Ես, Աստված օրհնի, կողքինս, իդքան նման են առնում իրար»։ Ես եկեղեցու կարքնելը տենց է, որ մենք քահանային ասում ենք, օրհնեցեք Տեր այր, ասում Աստված օրհնի։ Բայց մենք պիտի հասկանանք, որ Աստծո շնորը եւ Աստծո պատվիրանների սքանչելի պահելը մեզ օրհնություն ու ողորմություն են բերում։ Երբ որ գնում ենք մի տեղ, այնտեղ գրած է, այստեղ չի կարելի ծխել, այստեղ չի կարելի ծխել, այնտեղ կարելի է ծխել, ծխեք այստեղ կանգնած վիճակում կամ նստած, այսպես հայտարարություններ տեսել եմ, այդ օրենքի վրա չի ազդում։
որտեվ ես չծխող եմ։ Հենց ես սկսում եմ ծխել այդ օրենքը ազդմաբերես։ Դու չես կարա քո ուզած տեղը ծխես։ Դու պետական օրենքի պարտական ես։ Շատ հետաքրքիր է։ Ուրեմն այդ իսլամի մեծագույն բանը մերձավոր արևելքի ուզել է այդ ֆրանսիացի մի հատ կնոջ հետ հանդիպի Ֆրանսիայում, ասել է մի պայման ունեմ, ասել է ինչ է, ասել է գլուխը ծածկի, ասել է դու գալիս ես իմ երկիրը, դու քո օրենքն ես ուզում բերես։ Երեկվա դեպքն եմ ուզում պատմեմ ձեզ, այսինքն ես չեմ կարա գնամ մի հատ երկիր, այդ երկրի մարդկանց ստիպեմ, որ իմ երկրի օրենքը պահեն։ Հիմա միտքս կարող եմ բացել։ Հիմա Աստված իր օրինաչափություններն ունի, օրենքներն ունի, իր պատվիրաններն ունի։ Ես չեմ կարող ասեմ, Աստված ջան, ես սովետի ժողովուրդ եմ, ես ինձ սովորացրել են պետք է գողանամ։ Ո՞տեղ չի, գողությունն է մեղքը։ Ուզում ես սովետում եղի, ուզում ես դրսում եղի։ Սա աստվածային օրինաչափությունն է, աստվածային օրենքը, եւ մենք չենք կարող այդ պատվիրանները արհամարել։ Եթե այդ պատվիրանները խախտում ենք, մենք Աստծո նզովքն ենք բերում մեր եւ մեր ընտանիքի վրա։ Տերը թող մեզ օրհնի։ Վերջին բանը, որ ուզում եմ ասեմ, մենք տարբեր սկզբունքների մարդիկ ենք։ Մեր սկզբունքները պիտի մոռանանք, մի հատ սկզբունք պիտի ունենանք՝ Քրիստոսը։ Մենք տարբեր բնավորության տեր մարդիկ ենք, մեր բնավորության գծերը նենց պիտի փոխենք, որպեսզի Քրիստոսը մեր մեջից փայլի։ Օրինակ ես ու ջեմա տարբեր մարդիկ ենք, երկուսս էլ խիստ, երկուսս էլ մեր էշը առաջ քշող մարդիկ ենք, հենց ամուսնացանք, մեր տանը երկու էշ հայտնվեց, տարբեր բնավորություն, և բախումներ առաջացան, կամաց-կամաց Աստծո զորությունով, աղոթքի զորությունով այս բաները սկսեցին հարթվել, էսա, ուրիշ ճանապար չկա։ Հետո մենք տարբեր սովորություններ ունենք, օրինակ ես որ գնացի Թեհրան, այդ մարդկանց մշակույթը մեր հին բաները հիշեցի, որևէ տուն մենք կոշիկներով չէինք մտնում, հանում էինք, չէ, ընդեն ընդհանրապես տանը չէ, բանը մուտքում են հանում կոշիկները, ծմեր, ամար, հեչ կապ չունի, և ես հիշեցի, որ մենք այս բաները անում էինք, բայց մեր պայմանները փոփոխվում են, ոնց որ աշխարի մնացած երկրներում։ Երբ որ ես դարձի եկա, այս մեր եղբայրները մեր վրա շատ էին ուրախացել, ընկերները սկսեցին քարոզի գալ, ջեմայի ծանոթները, ահագին, այտենց մեզ թիվ էինք, այս մեր քարոզիչ եղբայրներն ասեին, Համլետ տղաս, ջահել տղաները ինչ են նստում աթոռին, իրանց ուղեղի մեջ, եթե դու աթոռին նստեիր, աղոտ քանեիր, մեծ անիրավություն, պղծություներ, Աստծոն, հա մարդը նստի սեղան աթոռին, Աստուն լսի, չլնող ման էր, վերջը ասեցի, ասադուր եղբայր ներով է վելի հիվանդ են, ինչ կլնի, մի հատ աթոռ սեղան էլ թող տնենք, էդ իշամոտնուկ, չեց իսկապես, հա պիտք ասի, հա, խիղճ մարդը կիրակի օրը քարսի կապ, տեսավ էդ իշամոտնուկը, լրիվ եղբայրներ են նստել, ճահել, վատացա։ Եվ որ քույրերը բարևեցին, գնացին, մնում էին եղբայրները զրուցելու, մոտեցավ այդ իրար հետ էինք աշխատում, խաչիկ էր անունը, կապույտ աչքերով շատ անուշ տղա էր, ասեցի եղբայր, կներ ես էլ էլ, ինչ ես նստել, ես մարդն ասեց, ասատուր եղբայր, ոտներս ցավում ա, ասեց, ինչ է եղել, ասեց երակներս դրսից է, ես է չէի տեսել, այդքան աշխատել էինք միշտ փակ էր պահում ոտքերը ամոթից, ասեց տղա ջան, կարամ ոտքերը տնայում, այս շալվարը բարձրացրեց փողկը, սմարթը նայես չհավատաց, իրան թվում աշկերը լավ չի տենում, օկտուսները դրից նայես, տեսավ դրսից ոտը բոլորը նվեր, ասեց երակներ են հաստ-հաստ դրսից կախված, իսկ մարդը ասեց գլուխը բռնեց, եկավ ասեց, Համլետ եղբայր,
Ինչ մեղք են ես ճահելները, իք 80 անսեր, մենք է 20-30 տարեկան, ասեց, ես թույլ եմ տալի, ինչ կան պետք աթոր դրեք, այսինքը պայմանները դրսի կարան փոխվեն, արագ-արագ կարան փոխվեն, շատ ավելի արագ կան մեզաթվում, բայց ավետարանը չի փոխվում, աստված փնտրելը չի փոխվում, աստծո ձայնը լսել ու այն կատարելը չի փոխվում, դրա համար մենք սիրելիներ ձեզ կոչ ենք անում, աղոտքի մեջ ժիր եղեք, իրար հորդորեք և աստվածային զորության համապատասխան աստծուց շնորհ և ողորմությունը ստացեք այս աշխարհի մեջ Քրիստոսի փառքը պատմելու, տարածելու համար։ Տերը ամենքիդ օրհնի, ամեն։